մարդիկ ենք, բայց երբ որ փորձենք դիմացինի մեջ մեղք չփնտրել կամ սխալ, այլ մեր մեջ փնտրենք, երկուսս էլ դիլինենք ավելի։ Բնական է, բան չունեմ ասել։ Հիմա ձերը գուցե որոշ արձով բացառությունը շատ լավ է։ Բացառության համար չեմ ասում, ես կարծում եմ, որ սա ամենը լավ տարբերակն է։ Նախ յուրաքանչյուր անհատ ինքն է պատասխան տալու ի վերջո Աստծո առջև։ Ճիշտ է, մենք ընտանիք ենք, բայց ի վերջո յուրաքանչյուր անհատ ինքը պիտի պատասխան տա Աստծո առջև։ Ուրեմն լինի տղամարդ թե կին, պիտի հասկանա, որ այս բանը շատ կարևոր է։ Մեկ ուրիշ բան, երբ որ մենք այստեղ հայում ենք դիմացինին, եւ սա իմ կարծիքով ամենակարևոր հանգամանքն է, առաքյալ ասում է, երբ որ դու դիմացինին հայում ես, դու մարդուն չես հայում, դու հայում ես Աստծուն։ Պատկերացրեք ինչ ասում, որովհետեւ ասում է Սուրբ Հոգով կնքվել ես փրկության համար, Պողոս առաքյալն է ասում։ Եվ ես այս բառերի մասին շատ մտածել եմ, այսինքն ի վերջո միգուցե ինձ թվում է, թե ես, ասենք, ճիշտ տեղին եմ զայրանում եւ այլն, բայց հասնում եմ մի պահ, որ այդ զայրույթի մեջ դու տեսնում ես Աստծուն, քո դիմաց կանգնած է Աստված, այսինքն ոչ թե նա, որ սա Աստված է խորհրդանշում, այլ նա, որ այս մարդը Սուրբ Հոգով է մկրտվել, եթե քրիստոնյա է տվյալ դեպքում, իսկ եթե քրիստոնյա չէ, գոնե Աստծո պատկեր ունի իր մեջ։ Եվ երբ որ սա տեսնենք, մենք մի քիչ ավելի զգոն կլինենք եւ երկու անգամ կմտածենք, հարվածենք, թե չէ։ Եվ մեր գրվածքի մեջ հետաքրքիր մի միտք կարդացի, որ Սոկրատ փիլիսոփան էր ասում, ու շատ ինձ հետաքրքիր էր, եթե կուզեք թող ժողովրդին էլ ասենք դա կիսենք։ Այո, Սոկրատ փիլիսոփան ասում է, երբ որ ուզում է իր ծառաներից մեկի վրա, ասենք, կամ բարգանում ուզում է հարվածել, խփել եւ այն, հանկարծ հիշում է, որ իրավունք ունի հուզված վիճակում, բարգացած վիճակում որևէ մեկին հարվածի, ձեռքը օդի մեջ այսպես պահած, ծառային ասում է, հետաքրքիր խոսք ասում է. Տեսնում ես այս բրոնզկա, ասում է, հիմա գլխիդ պիտի իջներ, եթե բարգացած չլինեի։ Այո, հետաքրքիր է, տեսնում ես այս բրոնզկա, հիմա գլխիդ պիտի իջներ, եթե բարգացած չլինեի։ Այո, ասենք յուրաքանչյուր մարդու էլ այդպես կարող է պատահել, այդ պահին էլ, ասենք, բարգացած ես, անպայման այդ բրոնզկա իջնելու է, բայց աշխատիր, որ չիջնի, որովհետև բարգության ժամանակ շատ բաներ դու adekvat չես, չես գիտակցում, չես անում, եւ որպես կանոն հետագա զղջում ես հարածիդ համար, այդ տակարունչան համար, երբեմն պատահում է մարդ իսկապես այդ վիճակի մեջ, այնպես սարսափելի վիճակի մեջ, որ ոչ կարողանում եք բռնել իրեն եւ այլն, եւ ինքը հարվածում է սրան նրան եւ այն, վնաս է ասում կամ սպանում է, վերջը խաղաղ ժամանակ անդրադառնում է, որ ես ինչ արեցի, ինչու այսպես արեցի։ Գիտեք, նոր ինչ հիշեցի, որ մանուկ էինք Հայաստան, Երևանում, մեզի որոշ մեծեր ասում էին, նույնիսկ շատ հաճախ ծնողներն էին ծավակներին ասում, տերեր, եթե մեկը քեզ նեղացնում է, քարը վերցրու դուր գլխին։ Ես անձնապես շատ եմ լսել այս արտահայտությունը։ Բայց ես էլ ասում էի, քարի մեջ արյուն կա։ Հիմա ես արդեն մտածում եմ, մի քիչ արդեն դե բավական։ Այսինքն պաշտպանության համար է։ Բայց ուզում եմ զայրույթի հետ կապեմ։ Երեխան, երեխա, եթե իրեն հեղինակություն է, ասենք ծնողը կամ բակի հարգանք վայելող մեկը, այս միտքն է արտահայտում, որտեվ ես քո մեջքին եմ, այդ երեխան արդեն այդ մթնոլորտով էլ մեծանում է, եւ մեծը պետք է հասկանա, որ սա այսպեսի դաստիարակություն տալով այդ երեխայի մեջ արդեն դու մտցնում ես ամենաթողության վիճակ, իսկ այդ մյուս իրեն նեղացնողը կլիներ մեկ ուրիշ երեխա իրականում, մեծը չէր լինելու, իսկ այդ մեկ ուրիշ երեխան էլ ինքը դեռ հասուն չի։ Այսինքն կարող այդ քարով կամ այդ իրապես այդ դաժանությունը, որ դու սերմանում ես դիմացինի մեջ, գործածվի ու այդ մարդ այդ երեխան իր ամբողջ կյանքը հաշմանդամ մնա։ Ինչքան ուրեմն մենք պիտի գիտակցենք քրիստոնեական կրթության կամ աշխարհայացք, ինչքան պակաս ունի այսօր մեր ժողովրդի շատ շատերը, որ նաև մեր սերունդներին փոխանցելու համար։ Դա նշանում նման է նրան, որ մեկը ասում է ձու գողացողը ձի է գողանում, չէ՞, ձուն գողանում է, ձերքը չես բռնում, չես բանում, նա այդ վերջում արդեն ձերքը սովորում եւ ձի էլ է գողանում, այսինքն նույն բանն է, երբ որ երեխային ասում ես քարը վերստուր քո հասարակից գլխին, որպեսզի պաշտպանվես, սա իբրև թե պաշտպանության մի ձև է, բայց այս դեպքում դու նրա մեջ տեսակ ողակալություն կամ ասենք վրեժ խնդրություն կամ ծայրահեղ աստիճանի բարգություն է սերմանում, որը վաղը միսօր կաթիլ կաթիլ ավելի մեծանալու է, եւ նրա մանավանդ երեխաների պարագային ասում են դատարկ ավազան է, չէ՞, ինչպես որ սովորեցնես, այդ ավազանը ինչպես լցնես, այդ նրանով կլցվի, աղբով լցես, աղբով կլցվի, մաքուր ջրով լցվես, մաքուր ջրով կլցվի, արդարության մաքրությամբ լցվես, դես կլցվի։ Շատ ճիշտ, շատ ճիշտ ձև է սա, ուրեմն երեխային պետք է Աստծո ճանապարհը ցույց տաս, որն է Աստծո ճանապարհը,
մաքրության ճանապարհը, բարության ճանապարհը, հասնելու, օգնելու, ինչ-որ օգտակար հանդիսանալու, հասկացա՞ր, մնացած այդ որ մահացու մեղքեր կան, կյանքի երևույթներն են, որ մեր նախնիները վերցրել են եւ մահացու են դարձել, որի մեջ նաեւ բարկությունը կա։ Համեմատած որ շատ բան մեծագույն Աստծուց է կախված մեր աղոթքի միջոցով, բայց մարդուն տրված է խելք, տրված է հնարավորություն, որ ինքը որոշի ինչպեսի ճանապարհ պետք է ընտրի։ Դեր հիմա կարծում եմ ոմանք պիտի ասեն, որ եւ շատ ենք լսել վստահ եմ դուք եք ասել, որ քրիստոնեությունը այս դեպքում վախկոտ մարդկանց է մեծացնում։ Ես իրենց պիտի մարտահրավեր նետեմ ու ասեմ, որ հակառակը քրիստոնեությունը ամենախիզախ մարդկանց է մեծացնում, այն առումով, որ նախ ամենադժվար պայքարը մարդը իր մեջ ունի, երբ որ ինքը փորձում է իր եսին հաղթարել, երբ որ ինքը փորձում է այդ նենգու քենը չպահի իր մեջ։ Եվ այդ նենգությունն ու քենը շատ հաճախ կարա լինի մեր ամենամտերիմ մարդու, մեր զավակի կամ մեր ծնողի հանդեպ, որ ես այսօր տեսնում եմ։ Առաջի դժվար պատերազմը մարդ ինքը իր ներսում է տանում։ Եթե կարողացար հաղթել, երբեք ու երբեք քրիստոնեությունը չի ասում քեզ անպատրաստ եղի, անպաշտպան եղի, հակառակը միշտ պատրաստ եղիր եւ միշտ աչալուրջ եղիր, որովհետեւ դու պատերազմի մեջ ես, հոգեոր պատերազմի մեջ ես։ Իսկ երբ որ խոսքը վերաբերում է մարմնականին, Վարդանանց օրինակ եւ մեր հայոց պատմությունը արդեն 1700 եւ ավելի տարի վերջերս Սարդարապատ, Արցախի պատերազմի հոգևորականներն են իրենք զենք առանձակները պաշտպանեցին։ Ոչ թե բարկությամբ ենք կռվում, այլ սրբությամբ ենք կռվում։ Այս է քրիստոնեության տարբերությունը։ Այս ուզում եմ, որ ժողովրդը լավ հասկանա։ Բարկությամբ չէ, որ կռմես, որովհետև բարկությունը ի վերջո քեզի սխալ ճանապարհով է տանել, այլ սրբությամբ։ Երբ որ արդեն խնդիր եկավ պաշտպանելու քո սրբությունը, Քրիստոսի բարերն են։ Քո մարգարիտները խոզերի առջև մի նետիր, որովհետև կոտնակոխեն ու կանցնեն, եւ ոչ էլ արժեքը կհասկանան։ Այո։ Եվ սրա համար է, որ Վարդան Մամիկոնյանը մեր եկեղեցում սուրբ է։ Եվ դրա համար նորից եմ ասում, քրիստոնեական աշխարհացքի պակասից մարդկանց մոտ սխալ կարծիքներ կան, բայց միևնույն ժամանակ քրիստոնյան պարտավոր է ամեն գնով զգոն ու խելացի լինի ու փորձի հնարավորինս այդ ծայրաստիճան սխալ բաներից հեռու մնա։ Այդ եթե այդպեսին լիներ, ես իմ ժամանական տարիներին, երբ որ սարգավաք էի, զինվորության գնացի, ծառայելու եւ զենքը ձեռքս արա։ Եթե քրիստոնեությունը, ասենք, հագարակ է, որ դու պաշտպանես քո հայրենիքդ, պաշտպանես, ես իբրև հոգեորական ինչու գնացի։ Ինչու՞ համար։ Այսօր մեր բոլոր հոգեորականները զինվորական ծառայության մեջ են։ Հատուկ բաժին է ստեղծված, որ նրանք էլ զենք առան կամ քարոզի ձևով մոդերան կյանքին։ Եթե քրիստոնեությունը արգելում է, որպեսզի մենք պաշտպանենք մեզ, ինքը չի ասում, ինքը արգելում է, որ մարդ չսպանես։ Բայց եթե որ քո հայրենիքդ ես պաշտպանում կամ քո կնոջդ ես պաշտպանում, մորդ ես պաշտպանում, քրոջդ ես պաշտպանում, երբեք Քրիստոս չի ասում, որ հենց այդ բառերն են, չէ՞, սրբություն։ Երբ որ հարցը դրա համար, ես նորից ուզում եմ շեշտեմ, քրիստոնյան սրբությամբ է պայքարում։ Եվ երբեք մենք որևիցե մի դարաշրջանում հայ եկեղեցին կամ հայ քրիստոնյան, որ տարբերություն չի եղել, երբեք այսօր ենք մենք եկեղեցի ու քրիստոնյա կամ հայ մարդի ասում, իրականում հայ մարդը հայ եկեղեցին էր, որտեղ եկեղեցին հենց նույն ինքը հայ մարդն էր, այստեղ հոգևոր եկեղեցու մասին է խոսքը, երբեք տեղի չի տվել սրբության, այլ հակառակը, լինի դա ներքին դավեր, որոնք ասենք անում են բյուզանդիան, լինի դա ասենք արտաքին ճնշում, որ լինի իսլամ, ասենք, անձը միշտ դիմագրավել է պայքարով։ Եվ այդ պայքարը եղել է իրականում սուրբ պայքար։ Ես կարծում եմ, երևի մենք միակ ազգն ենք կամ մի քչերից մեկն ենք, որտեղ չեմ ուզում միշտ բացարձակացնել, որ մեր պայքարը միշտ եղել է սրբության։ Մենք երբեք չենք փորձել դիմացինինը վերցնել անօրինաբար, բայց մենք միշտ փորձել ենք մերը պայքարել, եւ այսօր սա արդյունքն է, որ այսօր թեկուս փոքր, բայց հայրենիք ունենք, իսկ այսօր մենք սա չենք գիտակցում եւ ամեն ձև փորձում են քրիստոնեությունից հեռանալ, ամեն ձև, եւ սա կարծում եմ մեր ազգի դժբախտությունը։ Հայկը, պետք է ասեմ, որ հիմնականում ամեն դարում են եղել այդպես որոշ անկոմային շրջան։ Քրոնական տեսակետից, ֆիզիկական տեսակետից, կարծես թե մեր ժողովրդին միշտ փորձության են ենթարկում օտար բռնակալները կամ օտար պետությունները, թե ինչպես, ինչքան կարող ենք դիմանալ։ Եվ մենք ներքին վիճաբանությունների, բարգությունների պատճառով, իրար նկատմամբ ունեցած վրեժ խնդրության պատճառով երբեմն հասել ենք անդունդի եզրին։
իշխաններն են դավաճանել, թակավորական կազմի ոչնչացրել եւ այն։ Մի խոսքով, ես չեմ ուզում պատմության մեջ մտնել, բայց երբ որ գալիս ենք ասում ենք անդունդի եզրին, կարծես մի անտեսաների ուժ մեզ եսպես ներքին մի հրահրանք է ասում. Դուք մեռնող ժողովուրդ չեք, ես չեմ թողնի, որ դուք մեռնեք։ Եվ դա մեր ունեցած ներքին հավատքն է, որ ասում ենք մեր հավատքը արտաքինը չի, միս եւ արյուն է դարձած։ Սկսա եւ Վարդանանց պատերազմը դրա արդյունքներ, Սարդարապատի հերոսամարտը դրա արդյունքներ, Արցախի հերոսամարտը դրա արդյունքներ, այսինքն գալիս է մի բա, որ մենք գուցե մենք մեզ չասեմ, արտաքին գործոնները մեզ տանում են դեպի միջև այդ եզրը, բայց հետո մեզ քաշում են դեպի կենտրոն, ասում են շարունակեք ձեր կյանքը։ Գիտեք դեր, ես միշտ փորձում եմ իմ կարծիքը ցույց տալ ու գործնականում ցույց տալ։ Բերեմ Գրիգոր Տաթևացու մի գեղեցիկ մոտեցում ու սանով ցույց տամ, ինչ եմ ասում, որտեղ մալումը տասնենք, մեր համայնքում չափից ավել շատացել է որոմը։ Եվ ասեմ ինչ, ասում եմ արդը քաղաքն է, այն ժամանակ պատկերացրեք բերթա քաղաք, չէ՞, քաղաքը արդեն բերթա քաղաքն է։ Որոմը բացատրենք, որ խոտն է, վնասակար, մոլախոտ, այդպես ավելի շատ ասածով դի խանգարեր ու ի վերջո չարի սերմանացն է, եւ ոչ թե Աստծո։ Ասում է, ուրեմն մարդը քաղաքն է, վստահաբար այդ քաղաքը ունի բնակիչներ, որը Սուրբ Հոգին, այսինքն կյանք տվողը, սա մեր մեջի Սուրբ Հոգին է, Հոգին է։ Ասում է, մարդը ունի թագավոր, որը մեր կամքն է, մեր կամքը մեր թագավորն է, թելադրում է։ Ասում է, մարդը ունի զինվորներ, քաղաքը ունի զինվորներ, ինչպես որ մարդը ունի իր բարկությունը, բայց ասում է, զգուշ եղեք, այս բարկությունը կարող զինվորից լավ նպատակով օգտագործես կամ վատ։ Հետագայում շարունակում է, այդ քաղաքը նաև ունենում է իր պարիսպը, որը, որ ասում է, մեր մարմինն է, միսը։ Եվ ասում է, այդ պարիսպը ունենում է նաև դռներ ու լուսամուտներ, որոնք որ մեր զգայարաններն են, չէ՞, դռնից մտնում է լավն ու վատը եւ դուրս է գալի, նույնն էլ մեր զգայարաններից, լսելիքից, տեսանելիքից, հրաշալի մտքեր ասում, մտնում է լավն ու վատը։ Եվ սանից հետո ասում է, մենք դուրը բացում ենք մեր դռան, տան դուրը կամ քաղաքի դուրը, բարի, լավի հանդեպ, վատի համար փակում ենք, բայց ասում են շատ հաճախ վատի համար, երբ որ զգայարաններն են, չենք փակում, թողնում ենք, որ ներս գես, եթե ներս եկավ, քաղաքը պղծում է, մեզ էլ է պղծում։ Եվ շարունակությունը ինչ է, մեր միտքն էլ ասում է, պահապանն է, որը որ մեզ պաշտպանում է թշնամուց, թշնամին երկու ձև է ասում է լինում, մեկը դրսից, մեկը ներսից, դրսինը դեռ հեշտ է դիմադրել, բայց որ ներսից է ծակում այս թշնամին, շատ հեշտությամբ քաղաքի դարպասները բացում եւ ներս է թողում։ Ուրեմն բերեմ այսօրվա մեր իրականությունը, որ երբ որ ես այսօր մեր իրականության մեջ տեսնում եմ մեր հայ անհատներին եւ շատերին, որոնք որ ներսից են փորձում մեր քրիստոնեական արժեքները խարխլել, կամ ձեր ասած մարդկանց նման, որոնք որ քիչ տեղեկություն են, կներեք, Աստված էլ թող մերներից քիչ տեղեկություն ունենալով փորձում են հայ եկեղեցին բանադրել, իրենց կոչելով քրիստոնյա, սա արդեն ներսից է, սա ամենավտանգավորն է, մի բան, որ մեր հայ իրականության մեջ գրեթե չի եղել։ Ժողովուրդը մի լավ խոսք ունի, ժողովրդական, ասում է, եթե գողը տանից չլինի, եզը երդիկից դուրս չի գա, այսինքն մեր ներքին, եթե խառնակությունը չլինեն եւ մեր ներքին այդ փոթորիկը չլինի, դրսի արտաքին այդ ազդեցությունները կամ վնասակար երևույթները այնքան ուժեղ ենք մենք, որ մեր վրա շատ քիչ ազդեցություն կտա։ Եվ հիմա խոսքը սա էր, որ Տերեր, մենք որպես կանոն փորձել ենք դիմացինին հակադրել եւ կարողացել ենք, որտեւ ներքնապես ուժեղ ենք եղել, կարող է իբրև ձեր ասած իշխան մեկ մյուսը փորձեն դավաճանել, բայց ազգը ինքնին իր քրիստոնեական արժեքներին կարճած է մնացել ամուր եկեղեցու մեջ, եկեղեցու կողքին։ Այսօր, երբ որ ես տեսնում եմ, որ մենք փորձում ենք մեր սրբությունը, մեր եկեղեցին, որի մեջ է ճշմարտությունը, այդագրում այս ուրիշ հարց է, ներսից քանդել ամեն կերպ, սա արդեն շատ վտանգավոր է, եւ սա լուրջ, լուրջ, լուրջ աշխատանք է պետք սրա հանդեպ տանել։ Դրա համար նրանք, ովքեր որ գիտակից են անում, իմ անձնական համեմս խնդրանքն է, թող չանեն, իսկ նրանք, ովքեր որ լավ չեն ճանաչում հայ առաքելական եկեղեցին, որը մեր ազգի մայրն է, եւ հայ առաքելական եկեղեցին դուք չեք, ես էլ չեմ, հայ առաքելական եկեղեցին